Սովորել խոսել, երբ մյուսները լռում են, ստեղծարար միտք ունենալ ու առաջ մղել գաղափարներ, երբ հնարավորությունները սահմանափակ են, իսկ ռիսկերն անհաշվելի։ Այդպիսի փորձառություններով անցած պատմությունները բեմից ներկայացրին տարբեր ոլորտներում հաջողությունների հասած խոսնակները։ Նրանցից յուրաքանչյուրն իր կյանքի ինչ-որ փուլում իրագործել է ինքնատիպ, երբեմն անգամ անհնար թվացող գաղափարներ, դառնալով օրինակ իրենց քայլերում դեռևս երկմտող նորարարների համար։ Աննան խիզախողներից մեկն էր, ով իր թիմի հետ Կրաշեն գյուղում բացի դպրոց վերանորոգելուց իրականացրել է մի շարք այլ ծրագրեր։ Որոշեցինք ամբողջապես վերանորոգել դպրոցը արտակուստ եւ ներքուստ, տեղադրելով արևային վահանակներ, ֆոտովոլտային կայաններ, ինչպես նաեւ բակում տնկեցինք 50-ից ավելի պտղատու ծառեր եւ Գյումրու արվեստների ակադեմիայի ուսանողները դպրոցի պատին նկարազարդեցին հայկական թռչնագրեր։ Քանի որ մեր նպատակը ապագայի արևային գյուղ ունենալն է, մենք չսահմանափակվեցինք միայն դպրոցով, որոշեցինք գյուղում տեղադրել ֆոտովոլտային կայաններ, որոնք ապահովում են խելացի գիշերային լուսավորություն։ Կենսական նշանակության փոփոխություններով գյուղն ավելի գրավիչ բնակավայր դարձավ, տեղական ներուժը ներգրավեց աշխատանքներում, ստեղծելով նոր հնարավորություններ եւ ապահովելով համայնքի երկարաժամկետ զարգացումը։ Որպես հնարավորությունների շարունակական զարգացման օրինակ, խոսնակներից յուրաքանչյուրն իր գաղափարներում հաջողել է Գերմանական միջազգային համագործակցության ընկերության եւ Հայաստանում Գերմանիայի դեսպանության համագործակցության շրջանակում։ Գերմանական պետության եւ GIZ-ի շատ մեծ աջակցության հաշվին Գյումրիում Կայի փողոցում կենտրոնական այգու հարևանությամբ հիմնեցինք այս փոքրիկ անկյունը։ Այնտեղ մենք սիստեմատիկ արդեն սկսեցինք զբաղվել այս ամբիջով։ Սկզբից այս մեքենայով մարդկանց գույքը ամեն ինչ տեղափոխում էինք սարեր։ Նկարում աշխարհի չեմպիոնն է սնոուկայթինգի, ով եկավ Աշոտսկ եւ եկավ հաստատելու մեր այն միտքը, որ Աշոտսկ եւ Հայաստանի հյուսիսը ունի ահռելի պոտենցիալ սպეციფიկ սպորտաձևերի եւ սպეციფიկ զբաղմունքների համար։ Շիրակի հյուսիսը, Աշոտսկը, իր ողջ գրավչությամբ կայտինգի արկածային սպորտաձևի կարևոր կենտրոններից մեկը դարձնելու գաղափարի հեղինակ Տիգրան Պետրոսյանը իր նպատակին հասել է։ Լեռնային туриզմի սիրահարների համար Աշոտսկն այժմ նախընտրելի զբոսաշրջային ուղղություն է։ Առանձնահատուկ էր նաև ներկայացման ձևաչափը։ Խոսնակներն իրենց ամիսների ու տարիների աշխատանքը ներկայացնում էին ճապոնական Պեչակուչայի օրինակով՝ 20 պատկեր, յուրաքանչյուրին ընդամենը 20 վայրկյան տրամադրելով։ Յուրաքանչյուր խոսք ու պատկերը վերածվում էր մոտիվացիայի, գաղափարները գործնական փուլ տեղափոխելու համար։ Սա կարևոր մասնակցային ծրագիր է, որտեղ առանցքային դեր ունի հետադարձ կապը։ Միգուցե կան մարդիկ, որոնք ունեն պատմություններ, որոնք ցանկանում են կիսել մյուսներին ոգեշնչելու համար կամ սոցիալական ձեռնարկատիրությամբ զբաղվողներ, որոնք կարիք ունեն իրենց գաղափարների առաջ մղման։ Կան նաև նրանք, որոնք պարզապես ունեն ասելիք, փնտրում են հարթակ իրենց նախաձեռնություններով հանդես գալու համար։ Մենք այն հարթակն ու հիմքն ենք, որը հնարավորություն է տալիս ասելու, կիսվելու, ոգեշնչելու եւ միաժամանակ աջակցելու համայնքային ու հանրօգուտ գաղափարների իրականացմանը։ Միջազգային այս ձևաչափով իրականացվող միջոցառումը, որը կազմակերպվում է Հայաստան-Գերմանիա զարգացման համագործակցության շրջանակում, հնարավորություններ է բացում նաև այլ երկրների հետ, ներգրավելով տարբեր ոլորտների ներկայացուցիչների, ձևավորել կապեր համայնքային զարգացման առաջադեմ լուծումներ գտնելու եւ իրագործելու նպատակով։ Մենք այս ծրագիրն իրականացնում ենք մի շարք երկրներում, արևելյան գործընկերության շրջանակում, այդ թվում Ուկրաինայում, Մոլդովայում, Հայաստանում։ Յուրաքանչյուր նման մոտիվացնող պատմություն եւ նախաձեռնություն դառնում է կապող կամուրջ մշակութային փոխշփման, փորձի փոխանակման գործընթացում, ստեղծելով հիմք ոչ միայն լսված գաղափարները կյանքի կոչելու, այլև կարիքները բացահայտելու եւ դրանց լուծման միջոցով ավելի նորարար ու զարգացած հասարակություն ձևավորելու համար։ Պեչակուչան կշրջի նաև Հայաստանի այլ մարզերում, բացահայտելով տարբեր վայրերում թաքնված պոտենցիալն ու հնարավորությունները, ստեղծարար մարդկանց, իրենց հաջողության պատմություններով։ Միևնույն ժամանակ շատերի համար այն կարող է դառնալ հարթակ, առաջին քայլերն անելու եւ սեփական գաղափարները կյանքի կոչելու ճանապարհին։ Հասմիկ Թումասյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոնտ